Արև ձեզ, ուրեմն մենք սովորեցինք use effect և use state ֆունկցիաների մասին։ Հիմա պարզվում է այս տիպի ֆունկցիաները անուն ունեն, իրանց անվանում ենք hooker, hooks։ Կարևոր է դա իմանալ, որովհետև hooker-ը նաև ունեն որոշ օրենքներ, որի մասին մենք պետք է իմանանք և չխախտենք այդ օրենքները։ Օրենքից մեկը նա է, որ ուրեմն երբ որ մենք օգտագործում ենք այդ hook-ը, որևէ hook, մեր ֆունկցիայի մեջ, պետք է այնպես օգտագործենք, որպեսզի կապ չունի, երբ այս մեր component-ի ֆունկցիան կանչվի և ինչ իրավիճակում։ Միշտ այդ hook-ը պետք է կանչվի և կանչվի ուղիղ մի անգամ։ Բացատրեմ։ Պատկերացրեք, մենք օգտագործում ենք use state hook-ը, որին տալիս ենք նախնական օրինակ true, նա իհարկե մեզ կվերադարձնի միած զանգված, որի ուրեմն զանգված, որի առաջին արժեքը կլինի հենց արժեքը, հիմ այս պահի արժեքը, և իհարկե միատել ֆունկցիա, որով կարող ենք արժեքը փոխենք։ Հիմա պատկերացրեք, սենց բան ենք անում, ասում ենք, եթե value-ն false է, ապա այդ ժամանակ օգտագործում ենք use effect։ Ուստեղ ասենք ասում ենք, որ այս use effect-ը հետևում է value-ին, որ value-ն փոխվի և այս ֆունկցիան կկանչի, չէ՞, use effect-ը գիտենք։ Սա չի կարելի անել, որովհետև սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ այս hook-ը կաշխատի կամ չի աշխատի, նայած տրված value-ն ինչ է, նայած այս if-ը ինչ է որոշում, դա խախտում է hook-երի օրենքներին։ Այսինքն, նենց է ստացվում, որ որպեսի մենք սա ճշտենք, սա միշտ պետք է լինի if-երից, loop-երից դուրս, okay? Այսինքն ինքը պետք է հիմնականում կնկատեք, որ hook-երը, երբ որ մենք օգտագործում ենք, use state, use effect և ապագայում ուրիշ hook-եր, այդ hook-երը հիմնականում մենք միշտ գրում ենք մեր ֆունկցիայի վերևը։ Վերևը շարում ենք բոլոր hook-երը, հետո դրանից հետո արդեն նոր մեր ընդհանուր լոգիկան է, հա, component-ի, if-երը, loop-երը, չգիտեմ ինչը, կապ չունի։ Բայց անպայման պետք է hook-երը այնպես դասավորենք մեր component-ի մեջ, մեր ֆունկցիայի մեջ, որպեսզի կապ չունի, երբ և ոնց այս ֆունկցիան կանչվի, մեր hook-երը միշտ կանչվեն։ Okay, դա օրենք է hook-երի։ Այդ մեկ։ Երկրորդը։ Պարզվում է, որ հերիք չի, որ մենք կարող ենք օգտագործենք ստեղծված hook-երը, որը React-ը տալիս է, որից երկուսը use state-ն են և use effect-ն են։ Մենք նաև կարող ենք ստեղծենք մեր hook-երը։ Հիմա, որպես օրինակ, եկեք պատկերացնենք, որ ուրեմն մենք ստեղծում ենք մի հատ state value, որը ուրեմն ունի նախնական դատակ text և մի հատ ֆունկցիա, իհարկե, որով մենք կարող ենք այդ իրավիճակը փոխենք, այդ state-ը փոխենք։ Հետո եկեք ստեղ ուրեմն դնենք մի հատ input box, որը ուրեմն կկարդա այս արժեքը և միշտ երբ որ նա փոխվի, ինքը այս ֆունկցիան օգտագործելով state-ը կամ իրավիճակը կթարմացնի, կփոխի։ Ահա, խնդրեմ, okay? Այս քանը կոդի պարզ է, նորություն ստեղ չկա, չէ՞։ Հիմա եկեք նաև մի հատ էլ ուրեմն մի հատ state ավելացնենք data, որի մեջ մենք ուզում ենք դնենք ինչ-որ COVID-ի ինֆորմացիա, այսինքն միտքը ինչում է, որ ստեղ մենք կգրենք ուրեմն երկրի կոդը, և երբ որ ուրեմն երկրի կոդը լինի կոնե երկու տարր, չէ, հենց երկու տարր, մենք ուրեմն fetch կանենք ինչ-որ մի server-ին, որը մեզ կուղարկի ինֆորմացիա այդ երկրի մասին։ Այսինքն մենք կարող ենք մի հատ sense բան անենք, use effect-ով ուշադրություն դարձնենք value արժեքին, ամեն անգամ value արժեքը փոխվի, այս ֆունկցիան կկանչվի, և այս ֆունկցիան ինչ կանի, կուսումնասիրի value արժեքը, կհաստատի, որ իր երկարությունը 2 է, և այդ դեպքում ինքը fetch կանի այս corona-api.com server-ին, որտեղ որ ինքը կուզենա այդ երկրի մասին ինչ-որ տվյալներ, հա, ուրեմն ինքը stream-ից կստանա JSON-ը, և ահա մենք երբ որ ուրեմն data-ն ստանանք, մենք ուրեմն այդ data-ն կթարմացնենք այս state-ի մեջ, այս state-ի մեջ, օգտագործելով այս ֆունկցիան, չէ՞։ Այսքանը մենք գիտենք, ու եկեք ուղղակի, որ տեսնենք, որ աշխատում է, ստեղ ուրեմն ասենք, եթե data-ն undefined չէ, ապա այդ ժամանակ եկեք ինչ-որ statistic-ը ավելացնենք, չգիտեմ, let confirmed, թող լինի ինչ-որ դատակ text ես պահին, բայց եթե կա, ապա թող լինի ուրեմն data.data.data, ոնց էր, այս մասը մոռացա, եկեք մի հատ debugger դնենք ու ուսումնասիրենք այս data-ն, որ հիշենք ոնց ենք հասնում, էլի confirmed-ին, confirmed-ը այսինքն քանի հոգի է հաստատվել հիվանդ այդ երկրում,
Okay. Then so like exa batseng, եւ ստեղ գրենք, չգիտեմ, US. Ահա, այստեղ հիմա data-ն ուրեմն մենք եթե ուսումնասիրենք, մի րոպե, մի քիչ sense բերեմ, մեծացնեմ։ Տակ, հիմա եթե data-ն ուսումնասիրենք, ուրեմն data-ի մեջ կա data, հետո կա latest data, հետո նոր confirmed. So data, data, latest data, confirmed, դայանս պետք։ Նենց որ ստեղանում ենք, ուրեմն, data.data.latest data.confirmed, եվ դա վերագրում ենք confirmed-ին, ինչոր սենց մի բան, եվ ստեղ ուրեմն մենք ուղակի կնկարենք միատ h1-ի մեջ confirmed, կանի հոգի է հիվանդաց է այդ երկրում, ինչ ուտենց մի բան, խնչեմ, US-ում ուրեմն այդ կան են, Հայաստանում AM, այդ կան են, եվ այլն, եվ այլն, ոկե, ուրեմն մենք այս օրինակը արդեն մենք ուսումնասիրենք ուրիշ վիդյոյում, չէ, բայց հիմա նայեք ստեղ, պարզվում է, որ այս ամբոջ լոգիկան մենք կարող ենք պատհատենք մի հատ հուկի մեջ, իսկ ինչու կուզենայք տենց բանանենք, դե պատկերացրեք, որ մենք ունենք էլի ուրիշ կոմպոնենտներ, որոնք ուզում են, ուրեմն, որոշ երկրների մասին հավաքել կորոնայի ինֆորմացիա, Okay, բայց ինչ անենք այդ դեպքում, այս ամբողջը խոմ copy-paste չենք անել ու մնացած կոմպոնենտների մեջ, պետք է անել ավելի խելացի բան, ուրեմն հուկերը հենց այդ խնդիրն են լուծում, այսինքն ինչ է ստացվում, որ հիմա ես կարող եմ ստեղծեմ մի հատ հուկ, իսկ հուկը ինչ է, ընդամենը մի հատ նոր module ենք սարքում, գրում ենք, չգիտեմ, use coronadata.js, ինչ-որ տես մի բան, ստեղ ուրեմն մենք export ենք անում որպես default մի հատ ֆունկցիա, որտեղ հուկը հիշեք, որ ընդհանրապես մի հատ ֆունկցիա է, որը կընդունի ինչ-որ արժեք, value, եւ ուրեմն ինքը ինչ կանի, ինքը ուրեմն մի րոպե, հեսա ստեղ գանք, այս ամբողջ ինֆորմացիան վերցնենք եւ դնենք մեր հուկի մեջ, եւ ստեղ ասենք return data, վերադասնում ենք data-ն, այսինքն ինչ է ստացվում, որ մեզ կտրվի ինչ-որ մի արժեք, եւ մենք ուրեմն, քանի որ user այդ նույն լոգիկան կարճ ասած կոմպոնենտի բերում ենք ստեղ, ուղղակի արժեքը փոխանցում ենք, հա, փոխանցում ենք ստեղ եւ մնացածը լրիվ նույն ձևով աշխատում, ուղղակի ամենավերջում մենք վերադարձնում ենք այն ինչ-որ data-ն, օքեյ, այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք փոխենք state-ը data-ի, այս ամեն ինչը նորից կկանչվի եւ վերջին անգամ արդեն data-ն կունենա իսկական ինֆորմացիա եւ կվերադարձնի։ Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա որպես սա օգտագործենք, մենք հիմա այս ամեն ինչը կարող ենք stage-ից ջնջենք։ Եկեք comment անեմ, ինչու՞ չէ։ Եվ ընդհանրապես դեր գրեմ const data, թող լինի use corona data եւ փոխանցեմ value։ Այդքան բան։ Այսինքն այս ամեն ինչը ես հիմա փոխարինեցի այս մի հատ տողով։ Հա, մենակ այս use effect ու բաները պետք է իհարկե մեր հուկում վերևը import անենք, use effect եւ use state, եւ ահա հիմա ստեղ եթե գրեմ US, ինձ կտա դա, եթե գրեմ Ռուսաստան, կտա դա, եթե գրեմ Կոլումբիա, կտա դա, եւ այլն, եւ այլն, այսինքն ինչ ստացվեց, որ մենք այդ սաղ լոգիկան, վեցեցինք եւ գցեցինք մի հատ ուրիշ ֆունկցիայի մեջ, որպեսզի այդ ֆունկցիան կարողանանք նաեւ օգտագործենք ուրիշ կոմպոնենտներից, եվ ահա մենք ստեղծեցինք մի հատ hook, եւ ինչպես նկատեցիք, ուրեմն մեր hook-ը իր ներքից օգտագործում է այս hook-ը եւ այս hook-ը, այսինքն hook-երը կարող են իրար օգտագործեն, որը շատ հետաքրքիր է, այսինքն եթե մտածենք ֆունկցիաների դերը հենց դա է, չէ՞, որ մի ֆունկցիան կարող է մյուս ֆունկցիայի օգտագործի, քանի որ hook-երը ընդհանրապես ֆունկցիաներ են, խնդրեմ, մենք կարող ենք այսպես հետաքրքիր լուծումներ ստեղծենք, եւ այդքան բան, հուսով եմ այսքանը պարզ էր, հուսով եմ օգտակար էր, շուտով կհանդիպենք։